ոտ վերլուծության միջոցով կազմակերպությունը պետք է ուսումնասիրի և վերահսկի շրջապատից եկած հնարավորությունները և վտանգները։ Հնարավորությունները, դրանք, շրջապատի դրական գործոններն են, որոնք կարող են բերել վաճառքից ավալի և եկամտի աճին։ Օրինակ, մեծածախ տեղագործական կազմակերպությունների համար հնարավորություններ կարող են հանդիսանալ տեղատների քանակի աճը, մեծածախ կազմակերպությունների փոքր թվաքանակը, տենդերների հայտարարումը դեղերի գնման համար բյուջետային միջոցների հաշվին, ինչպես նաև բնակչության թվաքանակի աճը։